ես ինձ կադրը կփոխեմ եւ ցույց կտամ թե ինչպիսի հարված են փորձել հասցնել։ Ուրեմն ուշադիր դիտեք, սա հարվածի փոսն է, չափերը տեսեք։ Սա հարվածից հետո մնացորդներն են եւ հատուկ ուզում եմ շեշտեմ, սա չափերն են, որ այս հարվածը հասցվել է ամենայն հավանականությամբ, որ Նորակերտ համայնքն է, Նորակերտ համայնքի կողքը գտնվում է Երկաթ գիծը, ամենայն հավանականությամբ հարվածը փոստել են հասցրել Երկաթ գծին, բայց վրիպել են մոտավորապես մի քանի 100 մետր տարբերությամբ է ընկել այս ավիառումբը։ Սա ուրեմն մեծ մասրիկ համայնքն է, սա Նորակերտ համայնքն է, սա էլ Երկաթ գիծը։ Այս պահին այս կանը, կա նաև մյուս հարվածը, մենք շուտով կմոտենանք մյուս հարվածի վայրին։